հարգելի գործընկերներ քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններում ստացել է Հայաստանի եւ Արցախի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու մանդատ։ Մանդատը ստացել է հայաստանի հանրապետության քաղաքացիներից։ Այդ մանդատը ընդհանրում է մեր երկրի շուրջ բարեհամբույր միջավայրի ձևավորումը տարածաշրջանային կոմունիկացիաների բացում, տարածաշրջանային կայունության ու տևական խաղաղության հաստատում։ Խորհթանական արտահերտ ընտրություններից հետո սակայն տեղի ունեցավ եւ տեղի ունենում այն, ինչ մենք կանխատեսում ենք, ասելով, որ մեծ է հավանականությունը, որ Ադրբեջանը իհեճուկս միջազգային ասպարեզներում արվող խաղասիրական հայտարարությունների ամեն ինչ անելու է խաղաղությունը տարածաշրջանում խոչընդոտելու համար եւ սա անելու է մի մարտավարությամբ, որը նույնպես կանխատեսելի է, ցույց տալով, թե Հայաստանը կամ Արցախը իբր դեմեն խաղաղությունը դեմեն ճհամանազատման եւ սահմանագծման գործընթացներին եւ այս ֆոնին ագրեսիվ քաղաքականություն կառուցելու կերծ հիմնավոր ու հիմնավորումներ է ստեղծելու, ինչի դրսևորումները մենք տեսնում ենք նաև վերջին օրերին, բայց դա տեսել ենք նաև վերջին ամիսներին։ Մասնավորապես Ռուսաստանի, Հայաստանի, Ադրբեջանի փոխվարչապետերի մակարդակով գործող աշխատանքային խումբը բավականին կառուցողական եւ արդյունավետ աշխատանք է իրականացնում։ Տարածաշրջանային կոմունիկացիաների բացման վերաբերյալ եւ Ադրբեջանի անհասկանալի հայտարությունները, այսպես կոչված Սանգեզուրի միջանցքի մասին, որеве կապ չունեն աշխատանքային խմբի կතරած աշխատանքի եւ որ առավել կարեւոր է հունվարի 11-ի Մոսկվայի Եռակոմ հայտարության հովանդակության հետ որը բացահայտում է թե ինչ է նշանակում եւ ինչպես պետք է իրագործվի նոեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 9-րդ կետը։ Իմ մեկնաբանությունը միանշանակ է։ Ադրբեջանը միջանկյալ մասին հայտարարություններ անում է Երակոմ աշխատանքային խմբի գործունեությունը խաթարելու եւ տարածաշրջանային կոմունիկացիաների բացում թույլ չտալու համար։ Ինչու՞ Որովհետև Ադրբեջանի նպատակն է շ라운ակել Հայաստանի շրջափակման շուրջ 30-ամյա գործընթացը քաղաքականությունը։ Բայց մենք առանց էթե վեթելու շ라운ակելու ենք աշխատանքը Երակոմ աշխատանքային խմբում Հայաստանի շրջափակումը ճեղքելու ուղղությամբ եւ Ռուսաստանի հետ գործընկերների, միջազգային մեր գործընկերների աջակցությամբ հասնելու ենք տարածաշրջանային կոմունիկացիաների ցածմանը, այսինքն Հայաստանի Հանրապետության ապաշրջա ապակմանը։ Հաջորդը. Ադրբեջանը փորձում է ներկայացնել, թե Աստանը դեմ է եւ խոստնոքում է ճամանազատման եւ ճամանագծման աշխատանքներին։ Իրականությունը ուղիղ հակառակն է, այդ Ադրբեջանն է դեմ ճամանազատման եւ ճամանագծման աշխատանքների։ Բորդ հետև ասպարեզը ելնել ակնհայտ օրենք կերծված քարտեզներ փորձելով հիմնավորել իր զինված ուժերի ներկայությունը Հայաստանի ինքնիշխան տարածքի միջարկ հատվածներում, մասնավորապես հայ-ադրբեջանական սահմանի սոտք խոզնավար հատվածի միջարկ տեղանքներում։ Ինչպես միջազգային հանրությունը, այնպես էլ Հայաստանը հստակ արտահայտել են իրենց դիռկորոշումը այս հարցի վերաբերյալ նույնպես տավյալ տարածքներից ադրբեջանի զինված ուժերի դուրսբերում, սահմանագծից եւ հայաստանի եւ ադրբեջանի զինված ուժերի հայելային յետքաշում, մշտական տեղակայման բայրեր, սահմանագծի վրա ռուս սահմանապահների եւ կամ միջազգային դիտորդների տեղակայում եւ միջազգային հո�ան ու ներքո սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների նախապատրաստություն եւ megen Մեր այս առաջարկը շ라운ակում է մնալ ուժի մեջ, եւ մենք մեր գործընկերների, մասնավորապես Ռուսաստանցի գործընկերների հետ աշխատում ենք այս ուղությամբ, իսկ Ադրբեջանը որևէ կերպ չի արձագանքել այս հայտարարությանը եւ առաջարկին։ Ադրբեջանը փորձեանում տպավորություն ստեղծել, թե Հայաստանը դեմ է խաղաղությանը եւ խաղաղության պայմանագրին։ Մինչդեռ Հայաստանը արդեն մի քանի անգամ Հարաբերական ողջունել է ՀՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահների ապրիլի 13-ի հայտարարությունը, որում մասնավորապես ասվում է. Մեջբերում եմ. Հաշվի առնելով ՀՀԿ-ի մանդատի ժամկետները եւ տարածաշրջանի բոլոր բնակիչների ցկտումները դեպի Կայուն, Խաղաղ եւ Բարեկեցիկ ապագա, համանախագահները շեշտում են, որ հատուկ ուշադրություն պետք է դարձնել վերջնական Համապարփակ եւ կայուն կառխավորման ծրկբերմանը կողմերին լավ հայտնելու սկզբունքների հիմնան վրա այս առումով նրանք կոչ են անում կողմերին առաջին իսկ հնարավորության դեպքում վերցնել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը համանախագահների հովանու ներքո համանախագահները կրկնում են ուղակի երկօմ խորհրդատվություններ կազմակերպելու իրենց առաջարկը որպեսի կողմերը համատեղ վերանայեն եւ համաձայնեցնեն իրենց առաջնահերթությունները ներկայացնող կառուցվածքային օրակարգը առանց նախապայմանների մեջբերման ավարտ։ Ուզում եմ հիշեցնել, որ կողմերին լավ հայտնի սկզբունքները, որոնց մասին խոսվում է այս հանդարության մեջ եւ որոնք դրված են Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հիմքում, երեքն են. ժողովուրդների ինքնորոշում ਉսիկամ ուժի սparnaliki կիրառման բացառում եւ տարածքային ամբողջականություն Համանախագահների այս հայտարարությունը այսպես ոչ այլ ինչ է քան տարածաշրջանում խաղաղության հաստատման ճանապարհային կարտեզի առաջարկ Եվ Հայաստանը կրկնում եմ ողջունել այս հայտարարությունը եւ դրական է արձագանքել դրանում նշված դրույթներին եւ ուզում եմ եւս մեկ անգամ ողջունապես հայտարարել որ Հայաստանը պատրաստ է Ղարաբաղյան խաղաղ կարգավորման գործընթացի վերսկսմանը համանախագահների հայտարարության մեջ նշված ֆորմատով եւ բովանդակությամբ եւ կարծում եմ որ Ադրբեջանի ղեկավարությունը լավ կանի ապակառուցողական գործողությունների եւ հայտարարությունների փոխարեն անսա միջնորդների հորդորներին եւ նույնպես հստակ դիրքորոշում հայտնել համանախագահների հայտարարությամբ։ Հստակ է, որ մենք նախանձախ դդնդելու ենք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրականացման Հարգելի գործընկերներ, եթե այս ամենն ավելացնում ենք Ադրբեջանի սադ, սադրիչ, Հայաստանի տարածքային ամբողջականությանը սպառնացող հայտարարությունները, ակնհայտ է դառնում, թե ով, որ երկիրն է խոշնդոտում, տարածաշրջանային քայնության եւ ղաղուցյան հաստատման։ Եթե մեր մենք ուշադիր դիտարկենք Ադրբեջանի գործողություններն ու հայտարարությունները, կտեսնենք Բուրಾದ երկիրը տարածքային նկարտումներ ունի իր հարևանների մեծամասնության նկատմամբ եւ սա մեր տարածաշրջանային ինկայունությունն ու խաղությունը կասկածի տակ դնող հիմնական գործոնն է։ Անկախ ամեն ինչից Հայաստանը բոլոր հնարավոր եւ անհնար միջոցներով պաշտպանելու է իր ինքնաճանաչությունը եւ տարածքային ամբողջականությունը, ներառյալ հայ-ռուսական միացյալ զորախմբի եւ հավաքական անվտանգության պայմանագրի մեխանիզմների գործարկումը, ինչի շուրջ մենք շարունակում ենք մեր քորթակցությունները մեր գործընկերների հետ։ Վերջին երկու ամիսներին հայ-ադրբեջանական ճակատին երկու զոհ են կունեցել։ Ցավակցություն հայնելով զոհերի հարազատներին եւ մերձավորներին, հավաքական անվտանգության պայմանագրի մեր գործընկերների, ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահության ուշադրությունն եմ հարավիրում այս փաստի վրա։ Տարածաշրջանային Կա կայունության եւ փողը վստահության հաստատման խոչընդոտող հաջորդ կարևոր գործոնն այս փաստն է, որ իհեճուկը իր ստանձնած պարտավորությունների Ադրբեջանը միջև օրս չի վերադարձել մեր ռազմագերիներին։ Համեն դեպքում միջազգային մեր գործընկերների հետ համագործակցությամբ մինչև օրս մենք կարողացել ենք վերադարձնել 104 ռազմագերիններին։ Մենք շարունակելու ենք աշխատել մեր բոլոր ռազմագերինների վերադարձի ուղղությամբ, Ղարաբաղի հարցի համապարփակ կարգավորման, սահմանների սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները, տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը ղեղել են կան եւ լինելու են մեր առաջնահերթությունների շարքում Ադրբեջանն այս ապակառուցողական գործողություններով ոչ միայն խախտում է նոեմբերի 9-ի հայտարարությունը, այլ նաեւ փորձում է խաթարել հունվարի 11-ի Երակովում հայտարարությամբ ամբราգրված տարածաշրջանային ինտակառուցվածքների ապաշրջափակման գործընթացը, ինչպես նաեւ ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահների ապրիլի 13-ի հայտարարությամբ նախատեսված խաղբանակությունները եւ տարածաշրջանային կայունությունը ընդհանրապես Ադրբեջանի նման գործողությունները մարտահրավեր են միջազգային իրավունքին եւ բոլոր այն ուժերին, որոնք շահագրգռված են տարածաշրջանային կայունության եւ խաղաղության հաստատման եւ ունեք շարունակելու ենք մեր խորհթակցությունները եւ համագործակցությունը այդ ուժերի հետ եւ ընդգծում եմ մեր առանցքային նպատակը իրականացնել եւ իրացնել ժողովրդից ստացած մեր մանդատը այն է հայաստանի հանրապետության հայ ժողովրդի համար խաղացարկացման դարաշրջան բացելու ուղությամ եւ մենք հետեողականորեն շարժվում ենք հենց այդ ուղությամբ այս մանդատը իրացնելու նպատակով հարգելի գործընկերներ այսքանը որպես նախաբան այս ժամ